Maisi Yerasun Mekin Jermuki Zargatsman Kentrona Kazmakerpeler Knarkum Geotin PB-i Kogmits Amufsari Vosku Hankavari Shahagortsman Hetevankov Jrayin Resursneri Riskeri Veraberial. Kazmakerpishnere nakatel en vor gyugakan hamayinkneri hanrayin lsumnerin hachagh chen masnaktsum masnagetner. Այս քննարկումը չնայած իրավաբանների խոսքով չունի իրավական ուժ, սակայն եւս մեկ անգամ հանրության ուշադրությունը հրավիրեց Ջերմուկի խնդրին։ Քննարկմանը ներկա էին բնապահպաններ, երկրաբաններ, փորձագետներ, ջրաբաններ եւ Գեոթիմ ՓԲ-ի ներկայացուցիչներ։ Գեոթիմի գլխավոր բնապահպան Արմեն Ստեփանյանը ներկայացրեց անկախ փորձագետների կողմից կատարված ուսումնասիրությունները, ըստ որոնց բացահայտից 13 կիլոմետր հեռու գտնվելու շնորհիվ Ջերմուկը ոչ միայն ազդեցություն չի կրի աղմուկից, այլև հեռու կլինի առաջացող փոշուց։ Որ հանքայինը Ջերմուկ քաղաքից ոչ տեսանելի է, փոշի չի ասնի, աղմուկ չի ասնի, ջրային համակարգը լրիվ տարբեր են, ապա կապելը Ջերմուկի հետ ես գտնում եմ սխալ, մենք բոլորս գտնում ենք սխալ։ Չնայած Գեոթիմի ներկայացուցիչները հավաստիացրին, որ հանքավայրի շրջանում կատարվող պայթյունները չեն վնասի ստորգետնյա ջրային համակարգին, սակայն բանավեճի մասնակիցների մեծ մասը խիստ թերահավատորեն է նայում կատարված հաշվարկներին։ Նրանք համոզված են, որ վտանգված են Որոտան գետը, Սպանդարյան և Կեչուտ ջրամբարները, ինչպես նաև Սևանար լիճը։ Բոլոր հաշվարկները, ասենք սեյսմիկական հաշվարկները կատարվում են նախ ամենամոտ շենք շինությունների հեռավորությունների համար։ Մենք կատարում ենք հենց դրա համար։ Իսկ այնտեղ այդ շենք շինությունները մոտ 500-600 մետրի վրա։ Մենք հաշվարկները որ կարող է վնասել պայթեցում։ Ոչ թե մենակ երկում եմ, լրիվ երկում եմ, որտեղ գույցուն ունի հաշվարկներ, հաշվարկների հիմնում վրա։ Մենք հաշվարկները սեյսմիկական բալերով ենք հաշվում, ասենքա բալերը դա նշանակում է ցնցում։ Եթե ցնցում գույցուն չունի, ինչի մասին է խոսքը, ինչ պետք է լինի։ Եթե ով գիտի Ջերմուկի ամբողջ կառուցվածքը։ Իհարկե։ Սեյսմիկական հաշվելը դարձ միկրո ճեղքերով են ջրերը բացվում։ Ինչ ցնցման ժամանակ է ճեղքերը կփակվեն։ Կամ ինչ դժգնության նրանք իրենց ուղղությունը կփոխեն։ Ծնամաս փոսակցություն։ Ոչ Ջերմուկի քարտեզ ծշուն, ոչ տեկտոնական քարտեզ, ոչ էլ սեյսմիկ տարածման, ալիքների տարածման։ 50 մետրի վրա սեյսմիկական ազդեցությունը զրոյի է։ Ես ձեզ հասարակ հարցեմ տալի։ Ձեր պայթեցման ուժգնությունը ինչպիսին է և ինչ արդեց, ինչ ուժգնություն ունի Ջերմուկի հետ կապված։ Ես խնդրում եմ ձեզ ասեք ավելի բաց, ես հասկանում եմ, ազդեցությունը ինչերով հաշվում է։ Արի չափանիշը որ է։ Չի կարող պատահել բացակայել։ Ինչի՞ չափանիշով, կիլոգրամով։ Ինչո՞վ։ Ինչո՞վ եք չափում։ Բարելով, դեռ ինչո՞վ եք չափում։ Մենք նաև ուզում ենք 50 մետրի վրա ազդեցություն չկա։ Այդ ասում եմ։ Պայթյունների արդյունքում ինչպես կփոխվի ստորգետնյա ջրերի հոսքը, ոչ ոք այսօր ասել չի կարող և կանխատեսել չի կարող։ Եվ այստեղ վտանգել, վտանգի ենթարկել, կարող է և քանակը փոխվի, և որակը ջրերի փոխվի, և Ջերմուկի առողջարանը, Ջերմուկի հանքային ջրերը ռիսկի ենթարկել այսպիսի պրոյեկտի արդյունքում ուղակի չի կարելի։ Իրոք մենք կարող ենք այնտեղ առողջարան կորցնել և մենք կարող ենք Սևան կորցնել, որտեղ այդտեղից գալիս է Որոտանը, Որոտանից արդեն գալիս է Կեչուտը, Կեչուտից անմիջապես կապը գալիս է Սևան, Արփա Սևան թունելով։ Քանի որ քննարկմանը ներկա չէին բնապահպանության նախարարության ներկայացուցիչներ, մասնակիցները կազմեցին արձանագրություն, որտեղ տեղ էին գտել քննարկման արդյունքում առաջացած անպատասխան հարցեր։
Ամենալուրջ մտահոգությունն այն էր, որ ջերմուկը ազդագիր համայնք չի համարվել։ Բնապահպանության նախարարի առաջին տեղակալ Սիմոն Պապյանն ավելի ուշ Էկոնյուզին հայտնեց, որ ստացել են մտահոգություններով լինամակները և խոստացավ, որ հաշվի կառնեն բոլոր մտահոգությունները։ Նախարար Արամ Հարությունյանի հանձնարարականով Սիմոն Պապյանի գլխավորությամբ կազմվել է աշխատանքային խումբ, որը զբաղվում է թեմային առնչվող նյութերի ուսումնասիրությամբ։ Սաթենիկ Աբրահամյան, Երևան Ռումյան, Էկոնյուզ AM։